zaman yaşıma ilk տունը, որը որ ինքը թողել է, կորցրել է այդ պատերազմից։ Դուք որտեղ եք բնակվել? Տող գյուղում, Հադրութի շրջանի տող գյուղում։ Եվ հիմա ինքը որտեղ է? Որտեղ է այդ տղան հիմա, ընդեղ է Երևանում։ Բավականաչափ ժամանակ է, որ արդեն ինքը հիշում է իր տունը, որ թողել է, ու տենց արցունները ուզում է Քանդը ասես մեզ։ Գևորգ։ Գևորգ։ Գևորգ ջան, կարոտում ես։ Ես, այո։ Մեդիք եկամ նա։ Ուներ ունես անտեղից։ Հիշում եմ մեր դպրոցը, մեր տունը, իմ ընկերները։ Որը այնտենց խաղում բան են անում։ Հիշում եմ որ ամեն անգամ խաղում ենք իրար հետ։ Այո, դեր է, որ հայրիկս էր այնտեղ։ Այո, ծառայի մանդը։ Զինվորական հայրիկը։ Ոստիկանը, բայց դե գնում է այն ճանապարհների մանդեղ։ Դուք մնացել եք այստեղ, այսինքն Անցակետը փակելուց հետո այլևս չեք կարողանում տեսնել։ Չեն կարողանում տեսնել։ Այսօր իմ ծննդավայր Արցախում խախտված են իմ հասակակիցների իրավունքները։ Նրանք սրբված են ապահով կյանքի և առողջ զարգանալու հնարավորությունից։ Շատերը բաժանված են իրենց հարազատներից և քնում ու արթնանում են կիսասոված։ Իմ հասակակիցների ձայնը գալիս է շատ հեռվից և Լաչինի անցակետը չի թողնում, որ նրանց ձայնը լսի մեծ աշխարհը։ Բացեք կյանքի ճանապարհը, վերադարձրեք Արցախի երեխաների իրավունքները։ Բացեք կյանքի ճանապարհը, վերադարձրեք Արցախի երեխաների իրավունքները։ Այս նկարը բլակատայի ժամանակ երեխաներն են, ովքեր դաս են սովորում Ապերտես խաշնը։ Ինչ հայերը։ Լուշկա, ոչ լուշկա, ոչ գազ ծրտում, սովորում են իրենց երաշխությունը, որպեսի դա սովորեն և իմանա։ Երաշխությունը։ Որտեղ եք հավաքվել, ինչ տարածք է որ Իսկ էտ այլին ինչ անիշանակում է, Պահանջում ենք, որ Լաչինի անցակետը բացի և մեր հասակակիցները և մեր հասակակիցների իրավունքները երկու։ Այո, ունենք ընկերներ, ուրեմն։